քույր ձեր սիրելիներ մեկ կրկին եթերում եմ։ Շնորհակալություն եմ ուզում ասեմ այն բոլորին, ովքեր դիտում են մեզ։ Այսօր ես կուզեմ ձեզ հետ կիսվել 사տանայի ստի մասին, թե ինչպես է 사տանան խափում մարդկանց ամբողջ աշխարհին։ Ձեր այս աշխարհում ինչքան վատ բաներford տեղի առնելու, մարդիկ միանգամից մեղադրում են աստծուն առած իմանալու առած հասկանալու որ այս ոթի իշխանը սատանն ինքը ամբողջ այդ 4 բաների հերինակն է բայց երբ որ լավ բաներ է տեղի ունելու մարդիկ իրաց են վերագրում որ տեսար իճարեցի լավ բան արեցի բայց իններ չմոռանակ որ սատանակա այս ոթի իշխանն է ու ինքը ոթից գլուխ չարա իր մեջ ոչ մի սեր չկա ինքը իրլ չգիտի դրա համար Պետք է մենք իմանանք դրա մասին եւ իմանանք նաեւ թե ինչպես պայքարենք, ինչպես հաղթենք դրա, որտեղ Հիսուսը արդեն հաղթել է 사տանային ու տվել է այդ հաղթանակը մեզ։ Եվ ես ուզում եմ կարդամ մի տեղ, որը մենք օգնում ա, որպեսի մենք իմանանք, թե ինչպես պայքարել 사տանայի դեմ։ Չէ՞, 사տանան ինքը ոչ մեկից մարդուս չի վախենում։ Ինքը վախենում աստծոց, ինքը վախենում աստծո զորությունից, օծությունից, սուր փոխուց եւ Հիսուսի այրունից։ Եվ դրա համար ես հիմա ուզում եմ կարդալ Եփեսացիների 6-րդ գլուխ 10-ից 19 խոսքերը։ Տեսեք ի՞նչ է գրված այստեղ։ Այսուհետեւ եղբայրներս, զորացեք Տերով եւ նրա զորության կարողությոյն։ Եվ Աստծո ս parallèlesությունը հակեք, որ կարող լինեք Սատանայի հնարքներին հակառակ կանգնել։ Տեսեք, Աստծո ս parallèlesությունը հակեք, որովհետև մեր պատերազմը այյուրի եւ մարմնի հետ չի, այլ իշխանությունների, պետությունների հետ, այս աշխարի խավարի, աշխարակալի հետ, այն չար հոգիների հետ, որ երկնավորների մեջ ա Եվ շարունակում է սրա համար աստծոս բարազինությունն առեք, որ կարող լինեք հակառակ կենալ չարության օրոմը եւ ամենը կատարելով հաստատ կանգնել։ Աർթ հաստատ կանգնեցեք ձեր մեջքերը ճշմարտությամբ գոտեավորված եւ արդարությամբ նրա հակած եւ ձեր ոգինը քաշիկ հակած խաղաղության ավետարանի պատրաստությունով։ Եվ ամենի վրա հավատքի վահան առեք, որով կարող լինեք չարի ամեն գրակոտ ները հացնել եւ փրկութաս աղավարդը առեք եւ հոգու սուրը, որ աստծո խոսքն է։ Ամեն աղօթքով եւ աղաչանքով աղօթ քարեք ամեն ժամանակ հոգով եւ սրանով հսկեք բոլոր հարատեւությամբ եւ աղաչանքով ամեն սուրբերի համար։ Տեսեք աստծո խոսքը մեզ ինչ ասում, որ պեսի մենք առած սփառազինության շփայ քարենք 사탄այի դեմ, որովհետև 사տանան ելեմ ասում չի վախենում մարդուց։ Զելիս 사տանան ոչ թե սուտ է խոսում ժամանակ առ ժամանակ, այլ Աստվածաշունչը մեզ ասում ե, որ Կիտես, է ո, որ 사տանան ինքը ստուցան հայրն է։ Գիտես, այդ մարդը, որ փորձում է մարդկանց խափելով արթարանա կամ խափելով բարձր Երևա սուտ խոսալով Ահա այդ մարտը նավալավան Քրիստոյան դրանով կաննում է իր ታሪክը կաննում է սուտը որովհետև ավիրում է կաննում է իր ինտարիքը եւ երբ որ մարտը սկսում է սուտ խոսալ ինքը սատանային հราวիրում ու գալիս է սատանալ գրված է հայրենի ստուցիան ու հայրությունն արում դրա համար մենք պետքա ուրախալ լինենք ես հիշում եմ մի անգամ մի եղբայր մեկին ինքս մոտ կանգնած մեկին խაფենց ճանապար դրեց Իրան ու շու ręկավ ինձ ասում է տեսար իշխորագիտության վարվելի։ Ես ասում եմ եղբայր դու ոչ թե խորագիտության վարվել իս, այլ խაფեցիր եղբորը։ Ի՞նչ կարելի խაფել, որովհետև սուտը քանդում աբարթությունը։ Սելիս սատանան չի կարող քո դեմ դեմար դպատերազմել, որովհետև դու գիտես դու հիսուսի արունով իրան կկշես ինքը ինչպես է գործում իրա միゃ գործելու ձևը ես ասեմ խափելնա մարդկանց խափել սուտ խոսան ինքը միչև չխափի քես չի հաստի հաջողությամբ ինքը միչև չխափի որ դու հիվանդ հիվան հիվան ես հիվանդ ես դու ճեսիվան դանա երբ որ դուն թուլում ես այդ սուտը դա գալիս է ու տեղավորում է քո մեջ Ինքը մի չի խափի։ Քես չի կարա կոտրի քո սիրտը, չի կարա կբնի քո ֆինանսներին, չի կարա քո կյանքի կբնի։ Եվ ոչ մի բանի չի կարա, միինչեվ չի խափվի, չխափի քես։ Դրա համար մի խափտվի, սիրելիս։ Որովհետև գրված է, նորից եմ ասում, Սատանան ստուցան հայրենա։ Ինչ հան նշանակում խափել։ Ես հիմա մի քանի ստի ձև եմ խոսալու ասելու որ դու իմանաս რა մասին որ երբեք ցույց չտա 사տանան քեզ խափի եւ ինքդ է չխափես առաջի ձևը տեսեք 사տանան դա եսպես է խափում 사տանան չկա ինքը 사տանան իրական չի ուշադրություն դարձրեք որ ինքը մարդկաց կրվաստումա հանում է իր դեմ եւ արանքից փախտում է ու ես մարդիկ կրվում են հետո երբ որ ուշքի են գալիս God spot on I should make a new scene zaghchuma ira aratsits o asma lav yes ch haskatsa is t'eghi unetsavits et vorov etev da satanay azdetsutyunner ink'a beres martkans qervatserec ira ts'et o asma int satan a satanay yes chem yes megavortsag ink'a tesek is t'eghi unetsav satanag yedevi partezum qarogatsav hasnel hadrugtsyal ink'a hamozets yevayin ink'a yevayin խափելով կերծրեց պատուղը եւ հետո մարդիկ ինչ արեցին ադամը հենց միանգամից մատը բաց եւ այ վրա սաղի քներ այս է 사տանայի ձեւը որ ինքը խափում կրվացնում է ես հիշում եմ մի անգամ երբ որ կագարոն կագլացը ուտուն էի գալիս տեսա մի քանի տղաներ ուսում էին իրար հետ կրվային Առաջ գնում էի եսಲೇ օкна բարիշելու, բայց ծեցի ուտում։ Այդ օրը որ ես որոշեցի հերրից աղոթեմ, որովհետև ես զգացի, որ սատանը կառvastում է ու մի գուցե ուզում է իշխոր մեկի կյանքը խլել։ Ու երբ որ սկսեցի աղոթել կողնած իհարկե ես աղոթեցի, որ մարդիկ չտեսան, ես զգացի, որ մի 2 րոպե տևեց այդ ամենի չ, ու մարդիկ սկսեցին իրար ներերություն խնդրել, փատատվել Ո՞տեջ ջան ջիգարով գնացին։ Ես հասկացա, որ սատանն ինքը կրվաստում է ու արանքից փախտում է որպեսի մարդիկ իրար թշնամություն անեն։ Հաջորդ խափելու ձևը, այսպես է, դու չես կարող գնալ առաջ, որովհետև ու հաղթել։ ու বেরում է վախ։ ու վախը մարդուն մարդու կյանքում երկու բան է ալում։ Տեսեք, այսօր, այսօր ամբողջ աշխարհը սարսափի վախի մեջ է վախը տիրել է մարդկանց։ Հետարքիրա մարդիկ վախից իրար չենել բարևում։ Հերվից էր բարևը։ Տեսեք, ի՞նչ ձևի է վախացել է մարդկանց ու վախից մարդիկ երկու բան են անում՝ կամ ոչ մի բան չեն անում վախից, կամ էլ վախից ինչ ասես, ասում են, ինչ ասես, խոսում են։ Դրաမှာ մար մարդը պետքա դուլ չտա, որ սատանան իր խափի ու բերի վախ։ Վախը դավողքի որը դիդո մարկաց ու սկսում զեվը, է վախացնել հաջորդ ստի ձևը էսպես որ ինչ էս այդքան կա կարթում այդ աստվածաշունչը սովորական գիրք էလေ մարդը չի գրել սելիս դրա համար կոչվում աստվածաշունչ աստված իր շնչով ու հոգով իհարկե օգտագործելով մարդկանց գրելա որովհետես սա գրքերի գիրքն է Ու Սանդամանչի սովորական գրքերի ուշադրություն դարձրեք, երբ կարդում եք Աստվածաշունչը, ինքը սկսում ազդել ձեր վրա, ոմած քուննա տալում, ոմակ սկսում է հորանջել, որովհետև մեկ կարդալով Աստվածաշունչը հանդիպում են Կենթանի Աստոխոսքին։ Սա Աստո շնչով ու հոգով գրված գիրք է։ Սա Աստող խոսքն է, որը Կենթանի է։ Դրա մարսելներ Երբեք չընդունեք Սատանայի սուտը, որովհետև Սատանը փորձում է մարդկանց համոզել, որ սա սովորական գիրք է, ինչպես բոլոր գրքերը, բայց սա սովորական գիրք չի, սա կյանքի գիրք է։ Ամեն սա հրաշալի գիրք է։ Այստեղ հրաշալի խոսքեր են գրված, սա տiroջ կենթարի խոսքերն են։ Եփեսացիներ 6:14-ում դրավացի խոսում է։ Տեսեք ինչ է ասում։ Եփեսացիներ 6:14 Եվ ամենի վրա ես արդ հաստատ կագնե ձեր մաշկերը ճշմարտությամբ գոտեորված եւ արդարության զրահ հագեք։ Ճշմարտությամբ գոտեորված նշանակում ապրել Աստծո խոսքով։ Սիրելիս երբեք երբեք նայեք ճշմարտությունը դա ստի հակառակն է սուրտ ճշմարտության հակառակն դերամար ապրեք ጢրոջ խոսքով սա ճշմարտության խոսքն է որը մարդկաց ազատում է ամեն տեսակի կապակներից հաջորդ ստի ձևը սատանան կփորձի այսպես դու արարժան ես հիշում ես քո անցյալը սիրելիս ես ուզում եմ քեզ ասել որ դու երբեք ցույց չտաս որ սատանան գա ու հիշաստի քո անցյալը որովհետև Տե Հիսուսը մաքրելա քո անցյալը եթե դու ապաշխարել ես, հնդունել ես Հիսուսի ներեգությունը ես ընտրել քո ապրած կյանքի համար, Հիսուսը ներելա քեզ, ջնջելա։ Այնտեղ ոչ մի բան չկա այն <li> գրված մեղքերը, որ անտիվ մեղքեր էին։ Մաքրված ա, ջնջված ա, ու Սատանան միշտ գալիս ա քեզ հիշաստումա քո առածներ անցյալը, բայց դու ցույց տաս իրան։ Երբ որ հանկարծ կգան այդ մտքերը, երբ որ հանկարծ կգա քեզ հիշաստելու, որ դու հիշում ես ով ես եղ եղել, ինչեր ես արել, դու իրան հիշած հրա, հասա լսի սատանա, հիմա եթե դու մոռացել ես, ես քեզ հիշաստնում եմ, հիշում ես 2000 տարի առաջ ինչ եղավ խաչի վրա, հիշում ես երրորդ օրը, որ Հիսուսն հարություն առավ, ինքը փախելու է քեզանից։ Դրա համար իրենից դու դուք չտաս որ ինքը քո անցյալը իշեցի որտեւ մեր թե Հիսուսը մաքրելա մաքրելա մեր անցյալը ու մեր անցյալը մաքուրա ու մենք պետք է զգտենք ապրել մաքուր կյանք ծիրոջ խոսքով հաջորդ խափեության ձևը դու շատ զբաղված ես որ պիսի կարողանաս ծառայել աստծուն սա էլ է խափեության ձև երբ որ դու ընթանում ես սա իհարկե սուտը սուտը չի թողնի քեզ, որ դու կարողանաս հասնես ու цаրայես։ Հետո սեցել ե ասում, ասում է՝ մեր գիրակի օրերը գնում ես հավաքույթի քիչա, հələ մաթո տալայի խմակես գնում։ Բա մեղքը չես դու։ Ինչ ես քեզ այդ կանտանջում։ Խոդո փանա չես։ Մի քիչ քեզ պարկի հանգստացի, քիչ գնա հավաքույթի։ դու չես հասնի цаրայես։ Զելիս, բայց դու իշի որ երբ որաստված օրտոմա ամեն բանի հասցրում աս ամեն տեղལ་ հասցելում ես դրա համար մի ընդունեց սուտը սա սատալայի սուտնա որ փորձումա կանկնաստի քես փորձումա ամենի չանի որպեսի դու չծառայես տիրոջը իսկ տիրոջը ծառայելը դա ամենամեծ մեծ պատիվնա իմ եւ քո համար հաջորդ ստի ձևը ի՞նչ ես այդքան հավատում լավ այդքան հավատացիր ի՞նչ է փոխվեց Իջ փոխվավ քո քանքուն, որ այդքան հավատացիր։ Սելիս շատបានա փոխվել ու դեռ պիտի փոխվի։ Շարունակի հավատալը։ Թույլ չտաս, իշխոր մեկը գողանա քո հավատքը։ Թույլ չտաս մարի քո հավատքը։ Շարունակի նայել աստուն դাইল Իսուսին, ու հավատքով քայլել առաջ։ Որովհետև նորից Եփեսացիների 6-ի 16-րդ խոսքը նայեք ինչ ասում։ Եվ ամենի վրա հավատքի վահանը առեք, որով կարող եք ճարի ամեն քրակոտ ները հացնել։ Սիրելիս հավատքի վահանը։ Մենք գիտենք, որ հիմնականով վահանը Կցիրելից, հավատք, հավատք, պահում է ձախ зерքում սիրտը պաշտպանելու համար։ Սելիս հավատքը, հավատքը պահում է քո սիրտը, որ սատանային ոչ մի ներ չմտի սիրտը, որբիսի ապականի քո սիրտը։ Դրա համար բարի է վահանը որովհետև եթե հիշում եք պողոսարակյալը ինչ էր ասում բարի պատերազմը պատերազմեցի հավatքս սփայեցի վերջում ընթացքս կատարեցի եւ հավatքս սփայեցի այսինքն մենք հավatքով փրկվում ենք սա փրկության մասին ասում որ ես չկորցրեցի այդքան ճանապարհ անցնելուց հետո այդքան պատերազմներ արելուց հետո հոգեոր ընթացքը անցա ՈւԵս չգործրեցի իմ հավատքը միջև վերջ մրացի հավատարիմ հավատարիմ ጢրոջը հաջորդ ստի ձևը կարևոր չի թե դու ինչ ես մտածում մենք գիտենք որ 6-ի 17-ննի ի՞նչ ասում բերկության սաղավարտը արեք եւ հոգու սուրը որ Աստծո խոսքնա բերկության սաղավարտը դա հույսնա որ պահում ա քեզ կոմիտկա որբիսի կո մտքում կոմիտքում տարբեր բաներ չհայտնվեր։ Սիրելիս դրա համար ցույց տաս, որնակ շատ անգամ այնքան տարբեր պիղս կեղտոտ մխտեր են մտկեր են գալիս։ դրա համար պետքա ուրشادիր լինես, որբիսի կոմիտքը մաքուր լինի, որովհետև ես ուզում եմ մի կարիบาล ասեմ մտքի համար, որ սաքես կոկնի։ հետևի մտկերիդ, որովհետև դրանք դառնում է խոսքեր այո կոմբատկերը ը քոսկա է մեր ժողովթական որովհետեւ մարդու մտքին տեղ լինի այսինքն մարդու մտքում ինչ եղավ, այդ էլ կանի հետևի մտքերից որովհետեւ դրանք դառնում են խոսքեր հետևի խոսքերից որովհետեւ դրանք դառնում են գործողություններ հետևի գործողություններից որովհետեւ դրանք դառնում են սովորություններ հետևի սովորության այդ որովհետեւ դա դառնում է բնավորություն սիրելիս Բնավորությունը ինչիա պետք որպեսի մեր ուրشادի լինենք մեր բնավորությունը նམ་ լինի աստո խոսքին նམ་ լինի տիրոջ բնավորціаլը որովհետև բնավորությունն ա որոշում դու կգնաս առաջ թե՞ չէ դու կշարունակես մնալ հավատարիմ բնավորությունն ա որոշում որ վերջում դու կհայտնվես երկնքում դրա համար շատ կարևոր ա որ հետևես քո բնավորությունը ցույց տաս որ սատանան ինքը իրանը տեղավորի որովհետեւ սերը սխալ խոսքերը սխալ խոսքերը բերում է սխալ վաղչարի օրինակ մենք պետք է իքան զգուշ լինենք ուրشادիլ լինենք ինչ ենք խոսում ինչ ենք մեր շուրթերից արտաբերում ես հիշում եմ մենք մի հարևան ունեինք օֆիկտատին ինքը իրենից Ամեն անգամ երբ որ մի բան էր պատում, որբիսի մարտիկ հավատային ինքը երթում էր ուտում իր thornik-ով, ասմեր համիկի սարև թե սուտ եմ քոցում։ Ես ամեն անգամ իրան հանդիմանում եմ, ասում եմ՝ մի ասա, մի ասա համիկի սարև Տոֆիկ դատի, որովհետև ինչ խոսաս կլինի քեզիք, ասում եմ՝ Մարադ, լավ էլի հիմա ինչ ասենք կլինի։ ᱥենդեր ցավալիա բայց 22 տարեկանում թաղեց համիկին ինքանն ընդ թած երթու համիկի թաղեմ, թես ուտեմ ասում, էս իր խոսկերներ։ Ցավալիա բայց տեր ունեցավ, դրաམ་երքան զգուշ պետք է լինենք մեր խոսկերին։ Մենք երբեմն մենք մեր երեխաների վրա էլ ենք գորգորում, տարբեր տեսակի խոսկեր ասում, դեբի, լապո, շարասուր, զելիս աշադիր եղեք որովհետեւ ամեն մի խոս կդատարնում ա գործողություն հետո գնելու ես այդ խոսքի ձերը կրակը ու չես կարա դուրս գաս այդ խոսքից եւ վերջի բանը որ ուզում եմ ասեմ դու չես կարա ի՞նչ ես այդքան աղոթում այդքան աղոթել ի՞նչ դեր ունեցավ բայց տեսեք Վեցի 18-ին ի՞նչ ասում։ Եփեսացի ամեն աղօթքով եւ աղաչանքով աղօթ քարեք ամեն ժամանակ հոգով սրանով հսկեք բոլոր հարատեւությամբ եւ աղաչանքով ամեն Սուրբերի համար։ Աստծո խոսքը մեզ ասում, ան դաթար աղօթ քարեք, չհոգնեք, որովհետեւ Աստված հավատարիմ է լսում ու պատասխանում։ Սիրելիս եւ վերջում քեզ կասեմ, որ ուրشادիր եղիր Երբեք մի փորցի ստով բարձանաս, սուրտ խոսալով մարդկաց ծածրածնես եւ ցույց տաս, որ սատանն էս խափի, որովհետեւ սատանը ստության հայրն է, քայլի առաջ յԵղիր հավատարի միջև վերջ։ Տերը որդի քես, մեք սիրում ենք Ձեզ, Աստվածօրդնի քահանիպենք նորից։ Շնորհակալություն։ Ամեն։